Տանունով եւ որդով եւ օգնի սրբով, ամեն։ Հայր մեր, որ եք ինձ սուրբ երիցի արունքով, եկեցե արքայություն քո, երիցին կամ քո, որպես երկինս եւ երկրին։ Ըս հաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողնք մերոց պարտապանած։ Եւ մի տանիր ըս մեզ ի փորձություն, այլ փրկիա ըս մեզ ի չարը։ Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից, ամեն։ Տեր, ուղղիր մեր ընթացքը դեպի խաղաղություն, Տեր, ուղղիր եւ պատրաստիր մեր ոտքերը ընդանալու խաղաղությանդ եւ արդարությանդ ճանապարներով դեպի հավիտենական կյանք, ամեն։ Այստեղ լավ հյուրեր ունենք, հյուր չէ, ներեցություն։ Վարդգես ազգանունդ ի՞նչ էր։ Ոշյա։ Ընտանիքի անդամներ ունենք։ Մեր անճար, անուշ հայկական, լրիվ հայկական, եթե եղել եք Լիբանանի տարածքում, վստահաբար տեսել եք, չի կարելի այնտեղ չլինել։ Մեր անճարի մուսալերցիներն են, պարոն Վարդգես Ոշյանը լի քաղաքապետ, ենք եք հյուրապետ, քաղաքապետ։ Առաջին անգամ, որ գնացել եմ անճար, բոլորը հայ էին, զարմացել էի, դե Լիբանանի մեջ ինչ իմանաս, քաղաքապետ, ոստիկաններ, ինչ կար չկար, բոլորը հայ, լրիվ հայկական մի անուշի քաղաք ամբողջության մեջ, բարք Աստծո, մեր Վարդգեսն էլ այսօր այստեղ է, այստեղ քիչ առաջ նաև Ֆրանսիայից ասեցին մեր ուրը, ընդհանրապես հենց նոր է ժամանել այս առավոտ։ Ամեն։ Օրինակ լինեմ մյուս բոլորի մեր ժողովրդին, որ Իրանից էլ քիչ առաջ մոտեցան, ասեցին, դե Ռուսաստանից չեմ ասում, էլ ինչքան մարդ կա, Ռուսաստանից էլ բավականին մարդիկ կան, որի համար ուրախ ենք։ Ամեն։ Թեհրանից, Թեհրան, աշխարհի ամենաուժեղ քաղաքներից մեկը։ Ուրեմն, ժողովուրդ ջան, ինչպես որ, իշխան է դու ես, ինչպես որ խոստացել էինք, այսօր շատ բուրըն հանդիպումներ են եղել, շատ շատ, շատ ընդիր հանդիպումներ, ով ապրի հանդիպումները, բոլոր ես ապրենք, խոստումնալից հանդիպումներ, ինձ համար նույնիսկ անսպասելի մի ինչ-որ աստիճանով, բայց ոչ այդքան, ուրեմն առավոտյան մեր քաղաքական դաշտի բոլոր գրեթե կուսակցություններն են ներկա եղել, ովքեր էլ որ ներկա չեն եղել, իրենց հետ նախապես մեկ, երկուսը կամ երեքն էին, որ ներկա չէին, բայց իրենց հետ նախապես հանդիպել ենք, և ուրախ եմ, որ այն գաղափարը, մտածումները և օրակարգը, որ մենք առաջադրել ենք, հաշտության օրակարգը, այսօր այդ մեծ սեղանի շուրջ լի ու լի արտահայտված էր, և թե ուղակի կողքի լինելով, թե վարքով, թե գաղափարով, մտածումներով, բոլոր այդ մեկ մեծ սեղանի շուրջ նստած, մոտ 40 մի քիչ ավելի կուսակցություններ և քաղաքական շարժումներ էին, և շատ ուրախ եմ, որ այդ համախողությունը գոյացած է, մտքերը պարզ են, գործողությունները հստակ են, ամեն մեկ իր պատասխանատվության բաժնով, այնպես որ շատ ուրախ եմ դրա համար, և ուզեցի ձեզ ուղղակի վստահ լուրերից տեղեկացել եք, բայց մթնոլորտի իմաստով այդքան էլ պետք է ներկա լինել, որ իմանալ։ Երկրորդը հանդիպել ենք արվեստի մշակույթի գործիչների հետ, արվեստի տարբեր ճյուղերի, մշակութային ավելի ճիշտ տարբեր ճյուղերի, և քանի հոգի կլինեին, Արսեն, 300 հոգի էին, դեռ տեղ էլ չկար, երևի ավելի էլ կլինեին, իրենք ամիջապես դուրս եկան առաջարկներով, նախ բավականին դուրս եկան, գնացին
կառավարության շենքի առջև ինքնաարտահայտվելու եւ միևնույն ժամանակ վաղը մի խումբ կմեկնի Կիրանց գնալու մեր ժողովրդին հանդիպելու։ Այնտեղ եւս հանդիպելու, քաջալերելու, որովհետեւ ինչպես երեք ասացի, օրգանական կապ կա, բայց այնպես չստացվի, որ այստեղ առանձին ինչ որ բանը, այնտեղ առանձին ինչ որ բանը, եւ այն ժողովուրդը մենակ չմնան հանկարծ որևէ ձևով։ Եվ հետեւաբար ուզում եմ մեր գնահատանքը հայտնել, որ նաեւ այդ քայլն է կանելու, հավանաբար չգիտեմ հիմա այս պահին ինչպես, բայց նաեւ մտածում կար, որ Հայաստանի տարբեր մարզեր մեկնեն մեր մշակույթի գործիչները, միևնույն ժամանակ տարբեր տեղեր գնան, գոնե մեծ քաղաքները խոսեն, հանդիպեն, մշակույթի օջախներ են կամ ընդհանրապես հանդիպումներ տեղ ունեն, որը շատ կարևոր է մեր կարծիքով։ Երրորդը մեր նախկին զինվորականների հետ էր, պահեստազորի սպաների հետ, ավելի փակ հանդիպում էր, լրատվություն չկար, ավելի դրսում կար, բայց ներսում չկային։ Մեր պահեստազորի սպաներն էին, գեներալներ էին, ճանապարհ անցած մարդիկ, ովքեր դժբախտաբար այսօր եւ ընդհանրապես այս ավերիչ պատերազմից հետո եւ հոգեբանական եւ այլ կերպով, ինչպես մեր ողջ ժողովուրդը, ծանր վիճակում են գտնվում եւ իրենց պատրաստակամությունն են հայտնել, թե մասնակից լինելու զանազան այս մեր ընթացքին, շարժման զանազան հանգրվաններում, եւ թե նաեւ որոշակի իմաստով ավելի հավաքվել, ավելի մեծ թվով, մոտ 200 հոգի են, երևի 3 կլինեն, չէ՞, մոտ 200 հոգի էին, երիտասարդ սերնդից մինչև ավագ սերունդ, գրեթե բոլոր սերունդները, որ մեզ նաև որոշակի իմաստով հույս է ներշնչում։ Մենք բոլորին խնդրել ենք, թե մշակույթի գործիչներին, թե մեր զինվորականներին, որ այդ փոքրիկ հայեցակարգերը կազմեն, ինչպես են տեսնում զարգացումը այս ոլորտներում, թե մշակութային եւ թե հատկապես ռազմական, ինչպես են զարգացումը տեսնում մեր կյանքի այսօրվա իրավիճակի հետ համեմատած, ինչպես են տեսնում նախկին իրավիճակների հետ համեմատած, այս փոփոխված իրականության մեջ ինչպես են տեսնում եւ այլն։ Առաջիկայն նաեւ այդ հայեցակարգերը կտան մեզ եւ նաեւ կհամադրենք և կհասկանանք, թե մենք ինչ ենք առաջարկելու։ Պարոն Սերգեյ էստեղ է։ Սերգեյ ջան, եկեք էստեղ։ Ժողովուրդ ջան, ես անընդհատ կրկնող չլինեմ, թեպետ հիմա պարոն Սերգեյ կասի, ինչ որ պետք է այստեղ սпасել։ Ուրեմն կասի, ես ուրախ եմ, որ կալանքից ազատվել են մեքենաները, երեկվա մեր խոսակցությունից հետո հավանաբար մեր մեքենաները ազատել են կալանքից, ինչպես նաև մեքենաներից բացի մեր կալանավոր տղաներն են ազատվել։ Հիմա կես կատա, կես լուրջ ասել եմ, հիմա մնացել է մեր պատասխան տալը, վաղը, որ ասեն ձեզ ինչու չեն կալանավորել, դժվարություն կունենանք պատասխանելու։ Պարոն Սերգեյ կասի, երևի թե չէ, ովքեր են ազատվել, ովքեր կան դեռ կալանքի տակ, բայց հստակ երբով ուզում եմ շատ հստակ շեշտել, այն օրակարգը, որ մենք առաջարկել ենք եւ այն գործողությունները, որ մենք կատարում ենք, շատ չափազանց կարեւոր եւ անհրաժեշտ է եւ իր ընթացքով եւ իր գաղափարով։ Վերստին պիտի կրկնեմ, միգուցե ոմանց համար ձանձրալի լինի, ոմանց համար անհասկանալի լինի, ոմանց համար անընդունելի լինի, ոմանց համար անպատկերացնելի լինի, ոմանք շատ խորը, խոհապիլի սոպայական, պրոֆեսորական, ամենախորխորատներով խրատներ տան, բայց այս ճանապարհը անբեկանելի ճանապարհ է, և ես այսօրվա հանդիպումներից եմ ասում դա, այս հանդիպումներից եմ ասում, որ մարդկանց զգացումները եւ այլն, ամբողջ այդ ապրումները
լի ու լի արտահայտվում են։ Ես համոզված եմ, որ խափված չենք այդ իմաստով, եւ դեռ ավելի շատ են արտահայտվելու։ Եվ մեր նպատակն է, որ ամեն մարդ այս գործընթացի կրողը դառնա, իր բաժին պատասխանատվությունը ստանձնի։ Այդ օրակարգը, հաշտության օրակարգը, երբ մենք ասում ենք, ինքը լինի նաև գործադրող, կարողանա գործադրել, իր վարքագծով գործադրել, էլի պիտի կրկնեմ, որ հստակ լինի, դա երբեք չի ենթադրում արդարադատության եւ արդարության բացասում եւ բացառում, երբեք չի ենթադրում, այլ ենթադրում է հենց այդ ճանապարով եւս հաշտության խորացում, հասարակության լայն, մեր հանրային լայն շերտերի մեջ փոխընբռնման, փոխադարձ հարգանքի ամբողջական արտահայտություն, լինելով տարբեր, գաղափարներով լինելով տարբեր, մտածումներով լինելով տարբեր, այդուհանդերձ լինել եւ մնալ այդ փոխադարձ փոխընբռնողության եւ հասկացողության մեջ։ Ես ավելի ուշ կխոսեմ, մեր Գառնիկ Դանելյանը պատգամավորը վերադարձել է Կիրանցից եւ ինքն էլ կպատմի այնտեղի մասին մի քիչ, եւ նաեւ որոշակի օրեր մենք այսօր այստեղ, ինչպես ամեն օր ամփոփել ենք, միասին կամփոփենք։ Շնորհակալություն։ Իշխան, մեր տղաների հետ եկեք այստեղ, էլի երբ որ պարոն Դանել, հա, պարոն Հարությունյանը կարդա ձեր անունները, եկեք էլի, առջև եկեք։ Ումից են բաժանվել։ Լավ է կարել, մեր անունները որ կարդան, թող առջև կան։